Այսօր ավագանու նիստ պիտի կայանար, որպեսզի քաղաքապետ ընտրեին, բայց ՔՊ-ն բոյկոտել էր եւ չէր եկել եւ ասում են իրենց թեկնածուն քաղաքապետի Արգիշտի Մեղակյանն է լինելու։ Ինչ կարող եք ասել։ Ոչինչ չեմ կարող ասել, ոչինչ, որտեւ Արգիշտի Քարամյանի հետ Մեղակյանի, Արգիշտի Հա, ներողություն, Մեղակյանի հետ։ Ես ներողություն։ Չեք ճանաչում, իրեն ընդհանրապես չէ։ Լավ եմ ճանաչում, դրա համար չեմ խոսա։ Լավ իմաստով եք ճանաչում, թե վատ, ինչպես եք ճանաչում։ Մի կողմ էլ հետ բոլորը։ Աստված իրա հետ, այդքան բան կասում։ Այսինքն նույնիսկ ժպիտ առաջացրեց ձեզ մոտ։ Աստված իրա հետ։ Ես կուզենայի իրեն տեսնել ու մի հարց տալ։ Ձեր այդ պահվածքը, ձեր դիրքորոշումը, ձեր երջանկահիշատակ հայրը կողջուներ, թե դեմ կլիներ։ Կարծում եմ պատասխանեց։ Հայրենիքը ազատագրողի որդին, հայրենիքը վաճառողի հետ ճանապարհ ունի գնալու, այդ իր բանն է, լակմուսի թուղթ է, էլի, այսինքն ինքը կարող է դրանով ցույց տա, թե ով է ինքը։ Ես չեմ էլ ճանաչում իրեն, բայց դե լսել եմ, որ լավ անձնավորություն է։ Նոր ենք եկալ, նոր Էջմիածին եկալ։ Եվ ձեզ։ Անցավոր քաղաքացիներից մեկն էլ ես եմ, ես հիմա կարամ ասեմ, Արգիշտի Մեխակյան, սխալ հասցեով ես եկել, դու դժվար դառնաս քաղաքապետ։ Եթե ժողովուրդը չի հիշում, կարամ հիշացնեմ։ Ինքը առաջուց փոխքաղաքապետ ա եղել, չենք տեսել իր աշխատանքը, հետո եղել է դեպուտատ, նորից չենք տեսել իր աշխատանքը, մի օր ազգային ժողովում մի ձայն չի բարձրացել, Էջմիածու հասցեի վերաբերյալ մի քաղաքացու ձայն չի բարձրացել, հետո դառել է մարզպետ, նորից մարզպետի հարցով այնքան հարցերով են իրան զանգել, նորից ոչ մի դրական պատասխան, հիմա էլ ընկել են տարակուսանքի մեջ ՔՊ-ն թեկնածությունի, պիտի ժողովուրդը արթնանա, որ չթողան Խոյը միանա, այս մարդիկ 35,000 բնակչին չեն կարող սպասարկեն, մի հատ է 15,000 Խոյ համայնքի ժողովրդին բերեն միացնեն, այդ մարդկանց իրավիճակը պատկերացնում եք, գալու են ժամերով դոկումենտի հարցով, մի խնդրի հարցով կանեն, թողան էդան, այդ մարդիկ հիմա պրոստը տակա չեն հասկանում։ Դե նայեք ոնց է, եթե չեմ սխալվում, պատերազմից հետո Արցախը երբ որ հանձնեց, Արգիշտի Մեխակյանը մի գրառում արեց իր հայրիկի հիշատակի մասին, ասեց ինչ որ հայրիկս սաղացավ, նորից մահացավ, այդ հիման վրա։ Հիմա մարդիկ հարգանքով ասելով, որ Մեխակ Մեխակյանին հարգում են, գնան Արգիշտին ընտրեն, այդ Արգիշտի Մեխակյանը թող մտածի, որ չարաչար սխալվում են, իրա հոր հարգանքը շատ է, ժողովուրդ շատ են իրա հորը հարգում, բայց որ քանի որ Արգիշտի Մեխակյանը ՔՊ-ից է, մարդիկ չեն ընտրելու իրան։ Ինչա որ ՔՊ-ից է։ Նույն իրավիճակը ոնց որ Գյումրիում էր, Սարիկին փորձեցին, իրա վարկանիշը, ոնց որ ասած, Նիկոլը տվեց Պոլին, նույն ձևի էս է անում։ Իսկ ում էր հաղթանակ գոռում են քաղաքացին։ Դե պարզ ա որ մեզի, ինձի, ում պետք է ելնեն։ Ես պայքարելու եմ իրանց դեմ, նորից եմ ասում, Էջմիածինը դառնալու է Էջմիածուն։